Double 7. Kes Hasanali, du Hasanali. Ազատության 24 կոտորակ 44 հասցեից, այսինքն Վիվալդի հոլից, մենք ձեզ կրկին ասում ենք. Բարի գալուստ, ակումբ, որտեղ մեծամասնությունը ուրախ է, որ Լուիզա Ներսեսյանը գտնվում է Արցակուրտում. Մաշա, մեծամասնությունը չէ, միայն դու. Բայ եմ ասում, մեծամասնությունը. Բարի երեկո, բարի գալուստ, բումս լավ. Եվ իհարկե մեր հաղորդման երաժշտական մասը ապահովում են Վիվալդի բենդի մեր պրոֆեսիոնալ երաժիշտները, մեր ընկերները, բարձր ծափար ենք տղաներին, շատ շնորհակալություն, և անցնենք առաջ. Իսկ այժմ բեմում նրանք են, ովքեր վախենում են լիֆտերից, որովհետև լիֆտերում կա հայելի, իրենք իրենց տեսնում են և սարսափում։ Ստորիզ ԷՇԴԲ Վարդակում, Պոնջ Զիրոյան, Սոնա Թոմազարա, գնացինք! Բարի երեկո, բարի գալուստ, Women's Club, կրկին մենք բեմում ենք։ Մենք ներկայացնում ենք Stories Edge-ը և միանգամից առաջին Story-ն, պատկերացրեք Երևանի փողոցներից մեկում։ Բարյո Ռախպեր ջան։ Ախպերս, էսի չես անում, ծավը տանեմ։ Ինչ Ռախպերին չեմ անում, դանակ եմ ծախմերնեմ քեզ։ Ասենք եսի հորս տաչիլոյի քարով տաշած դանակ, ախպերս, հանենցավոր ծախմ եմ, գիտես ոնցա պրտ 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 Հողան են ծագի սաղովկա հիշեմ։ Չէ, մերնեմ կեզ, 500 դոլար տուր ոչ մեկն չես հիշի, ես քո ազգուտակն կհիշեմ լավով։ Հավանարվան, ծավը տանար։ Մերնեմ կեզ, 500 դոլար։ Անս, 500 դոլար տուր շնավակալություն։ Ախպերս։ Հաջան։ Ես կողոպուտ այշ Մեր հաջոր ստորին պատկերացրեք հանցագործները։ Ախպերս ինչի մարես նստե։ Մերնեմ կեզ ասենք ես հորը սարև ընգեր, ասենք մութը ընգնելում պես դուսը հենց տատի էի տենըմ ախպերս, խպամեի վզներին ախպերս, թոշակները վերցում էի, ծավը տահմ, ճիշտա հետոյ լավ գոհ էին մնը, մերնեմ կեզ, բայց ապշի դզվանք էլի պիրյուդը, մերնեմ կեզ, հասկցա ախպեր, բադո ինչի համար ես նստել ընգեր։ Ախպերս ես մանյակոտ եմ էլի, ես մանյակոտ եմ ախպեր, ուսանող մուսանող եմ, կողնում փող եմ ուզում ախպեր։ Ասեք աղջիկեր կերել եմ սիրուն միրուն, դե աղպերս մոնց չանս, անում ես էրիք, մոնց չանս, մոնց է չլի փող ես վեկալում, մի կիչ կչություն անում, ասպես դելավ պետ էտ փողը վաղը, միսոր սրա վրա ծախսեմ, կակրազ իրանեն ծարավ կայլի, այրյան ծարավ, ասենք ասկ վեկալում եմ աղթեր, հարևաններիս ուտմ եմ, ես լյուդա ետ եմ ինջոգելով ծավատարը, ես լյուդա ետ եմ, աղթերս, աղպեր, բա դու ինչ համար ես նստե ծավատարը, ես չեմ նստեն գեր, ես տեի քննիչն եմ, Հաջոր ստորին պատկերացնենք շենքում։ Դղկ, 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 կտտկ, ծկ, չա։ Վարև ձեզ, ներեցեք, դուք եղուվային համատում եք։
Նա դրոդեղի ստեղից, հա? Մի օփը։ Գորիսի մեղր ունենք, ցավը տանեմ անտիշ։ Բերեմ ներս, մի հատ ու ասում ես քու կյանքին մեռնը։ Լսի չես հասկանում, քեզ ինչ եմ ասում, ասում եմ հենց հիմա գնա ստեղից, ռադդ քաշի։ Մեռեմ կյանքին։ Մատաղի փող ենք հավան։ Մատաղի, սոված վիճակում, մտնեմ մի երկու կոպեկ տաս, տունը խնձոր, հաց պաները լի վերցենք տալենք։ Լսի գնա, քանի դուռը դեմքի չեմ փակել, գնա ստեղից։ Արա լավ կնիկ, մորս արև էլ չեմ խմի, թո մտնեմ տեղ։ Հաջորդ ստորին պատկերացնենք փողոցում։ Տատի ջան։ Տատի ջան։ Ճիշտ ասած ես 20 տարիա գողությունով եմ էլի զբաղվում։ Այսքան ժամանակ չի եղել, որ ասենք մեկի ձեռից բան գողանամ, հետևիցս ձեն չանի, չվազի, սաղ շան լուտանքը թափում են հետևիցս, վազում են հետևիցս, դու վաբշե ձեն չանիր, այդ ցավը տանեմ։ Է, դե ինչ ասեմ, այ իդիոտ, զիբլիս տոբրակն ա վերջերը տակած։ Պատկերացրեք երիտասարդ տղան տանը։ Ալո։ Գուգուլիկ։ Ինչ կա։ Արա քֆուր չեմ տալի անասուն։ Արա ոնոդ գուգո չի։ Ինչ կա։ Ապա այսօր են մեր կուրսի անուլիկին եմ խաբս տվե գալիս ա մեր տուն։ Հա։ Հորս արև հաչե տունը մարդ չկա, պապս ա սենյակում իր համար տելևիզորը լսում։ Հա, հորս արև աղբյուրը տեսօր դրան համվսնելու է։ Ոնց, ոնց, արա աղբյուրը մեթոդների վրա կասկածում ես, մի հատ ինձ բան եմ մտածել, հինա վեկապ, ինձ բան եմ մտածել, հորս արև դրան համվսնելու եմ, լավ ապես, սո ենքավ կղրգեմ նկարները։ Վայ Անուլիկ ջան, պրիվետ, ցավը տանեմ։ Պրիվետ։ Ոնց ես։ Լավ։ Արեք մեզ, արեք նստի, ցավը տանեմ։ Ես էլ կակրաս ուզում եի կոֆե, մոֆե դնել, գիտեի գալու ես։ Ցավը տանեմ, լավ ես, ցավը տանեմ։ Հա, նորմալ, դու ոնց ես։ Լավ, Անուլիկ ջան, շատ օբշի, վատ չեմ։ Բայց կարար ավելի լավ լներ, էլի, ցավը տանեմ։ Հա, լեկներես, մատ վաքսին ուժեղ ցնեմ։ Հետո ցավը տանեմ։ Դե հետո դու ասա, հետ չտենում ես երեխեքին։ Չէ, բա չէ շոկում։ Չէ։ Վաբշե։ Զարո, հա, չէ շատ։ Չէ, օքեյ է։ Ռոգի ես քե։ Հետո բալավ էլ պրինչոնսկա ես այդ մեր այդ քցը։ Հա, մերսի։ Հա, ես քիթը կոննա թե վեգանել ես։ Ասում եմ, բա չէ շոկում։ Չէ, չէ, նորմալ է։ Վաբշե հորս արև։ Հա, օքեյ է, օքեյ է, չէ, չեմ շոկում։ Բա ինչ տվիր որ։ Օմ։ Դեմքի տելի որ սենց օբշի սիրուցել ես ցավը տանը։ Հա, դենա վիմա։ Հա։ Անուլ ջան։ Դենա վա։ Հա, չէ շոկում։ Չէ, չեմ շոկում, նորմալ չեմ շոկում։ Արա վաբշի։ Վաբշի չեմ շոկում։ Ջոգի ես քեզ, մորս էր դրմեմ ամեն օրժեղի վրա։ Հմի է չէ շոկում։ Չէ, ոյ չեմ շոկում։ Արա ես բաքսիր ովամի չեմ ես քոքե, արա։
Վերջին ստորին պատկերացրեք ուղակի ստորի։ Ոչ, այս քո հազը հեշտ դուրս չի գալիս հազը, տեսիս ձև ես հազում, հլենես թի մի օպե։ Մրսարը։ Շատ վատն այս հազը դուրս չի գալիս, որովհետև թեթև ես հագնվում, ես նկատեցի լուսամուտներդ բացեր սկվազնյակ էր անում, հեսա սպասի մի հատ մալի նաև չայ բերեմ։ Արե Սարա քմի, մի հատ ոտերը տակ ջուր դնենք, ոտերը վարձացրա մի հատ տակ ջուր դնենք, օխր, քեզ պիտի լավ նա ես էլի ախր, այ խմեցիր դու չայդ։ Հավես գլուխս դնգմա մի րոպե, ոնց որ ջերմում ես, մի րոպե էլի մի հատ զանգեմ, մամ, մի հատ կասես գրիպոզ վիճակ ամոտը լավ հազում ա, ինչ անեմ, պարացետամոլ, հա, հեսա պարացետամոլը մի հատ բերեմ, կարող ա մոմի կապեք, ինչ երկու տոպոս անոս բերեք իսե բերեմ, ախր դու լավ չես նայում էլ է, ջուրը սարաց, ես մի հատ լավ բժշկի տեղ գիտեմ, հեսա կզանգեմ իրան։ Բայց մոմիկի տեղը բժիշկ է։ Սուրեղ հասաբիչ, հեսերից գնում այն չանեմ։ Ահավոր ձևի, հա, իչա, ես գնում եմ դեղատուն գամ։ Հա, հա գնա։ Արես։ Արա, բայց մոմիկ են վարածներից չէ սովորական որոլիմա։ Ես ինչ է։ Ես կարքին դեղ ախունի մի հատ։ Լա, անտիբիոտիկ վանը հետ կամ է։ Ոայ։ Ոչ երմում ես, ոնց որ օխրես ինչ ո։ Ոայ, բայց չէ, մի քիչ բան եղա ոնց որ։ Դզվեցիր։ Հո, մի քիչ ոնց որ դզվեցի։ Լսի, ես ընթացքում մի քիչ հարազատ դառանք էլի, մի քիչ ճիշտ չէ էլի, արի ես ուրիշ պուտանքի զանգեմ էլի, ցավը տանեմ։ Անգամ Հայաստանում իրանք են հոգատար։ Եկեք ծափ արեք մեր հայ տղերքը։ Հավանեցիք ստորիները, ժողովուրդ ջան, եթե հավանեցիք կարող եք ծափ արեք։ Մերսի շատ։ Մերսի այսօր ստորիների մասով այսքաններ, բայց մի փոխեք ավիքը, որովհետև առջևոր մի հատ սենց հայկական կոլորիտով համարած է սպասվում, շնորհակալություն, որ մեզ այսքան սիրում եք, մենք էլ ձեզ ենք շատ սիրում։ Առայժմ։